Խաղաղության խաչմերուկ նախագծի իմաստին ու նշանակության անդրադարձել Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն երկարաձգել է գերեվարված արցախցիների կալանքի ժամկետը։ Հայաստանում առաջին անգամ մասնավոր մեղադրանքով վարույթներ են գործարկվելու։ Գյումրիում կասեցվել է հանրային սննդի օբյեկտի արտադրական գործնեությունը։ Ցածր վարսատրության պատճառով մարզերում կա բժիշկների պակաս։ Դպրոց առանց գնահատականի դեռ միջև ուր կհասցնեն մոդայիկ դիտարկվող չափորոշիչները։ Եվ հիասթափություն ու անորոշություն խաղողն այս տարի գուցե այդպես էլ թփերին մնա։ Բարի երեկո, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժողովրդավարության դպրոցում կայացած խաղաղության խաչմերուկ միավորելով անվտանգություն ու ժողովրդավարությունը խորագրով համաժողովի ժամանակ ունեցած ելույթում Նիկոլ Փաշինյանը իթիվս այլ հարցերի անդրադարձել է խաղաղության խաչմերուկ նախագծի իմաստին ու նշանակությանը։ Անվտանգություն ասելով հիմնականում ու առաջին հերթին հասկանում են բանակ մոռանալով անվտանգության ապահովման կարևոր այլ բաղադրիչի մասին, ասել է Փաշինյանը ու բացել փակագծերը։ Խաղաղության խաչմերուկի կարևորությունը գնալով մեծանում է, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Նախագծի իմաստն այն է, որ Հայաստանը տրամադրի իր տարածքները տնտեսական հսկայական հոսքերի սպասարկման առումով ամբողջ աշխարհին։ Հավելում է, տնտեսական նախադրյալների բացակայության միջավայրում չի կարող լինել անվտանգություն և կայունություն։ Բանակը ինչ խոսք առանցքային դերակատարում ունի անվտանգության ապահովման գործում, բայց բանակի առանցքային դերակատարում անվտանգության ապահովման գործում առաջնային չի եւ ոչ թե առաջնային չի, առաջինը չի եւ երկրորդը չի։ Էլի եմ ասում, եթե առաջինը կամ երկրորդն է, այդ նշանակում է անվտանգության համակարգ ընդհանրապես գոյություն չունի եւ անվտանգության համակարգը լիարժեքորեն խարխլված է։ Ադրբեջանական խոսույթից Փաշինյանը եզրակացություն է արել, ուզում են, որ Հայաստանի ճանապարհներն օգտագործելի լինեն իրենց համար, բայց միևնույն ժամանակ մեր երկիրը մնա շրջափակման մեջ։ Դա անդրամաբանական մոտեցում է համարում Հայաստանի համար անընդունելի։ Ավելին, ըստ Փաշինյանի, խաղաղության խաչմերուկ նախագիծն Ադրբեջանին մտահոգում է նրանով, որ այն կարող է տասնյակ միլիարդների օգուտներ բերել Հայաստանին։ Եթե Ադրբեջանը անկեղծ մտածում է, որ ռազմավարական հերանկարում Հայաստանը ագրեսիվ պլաններ ունի Ադրբեջանի նկատմամբ, դա կարող է ստեղծել ընկալումներ, որ այդ տասնյակ միլիարդ դոլարները կարող են օգտագործվել ընդդեմ Ադրբեջանի։ Բայց կա նաև հակադարձը, որ եթե Ադրբեջանը ագրեսիվ մտադրություններ ունի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դա կարող է մտահոգել Ադրբեջանին, որ այդ տասնյակ միլիարդ դոլարները կարող են օգտագործվել Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու համար։ Բայց կառավարության ղեկավարը փարատում է բոլոր մտավախությունները, ասում է Հայաստանը որևէ ագրեսիվ նկատառում տարածաշրջանի երկրների նկատմամբ չունի։ Ավելին, սեփական օկուպացված տարածքները վերադարձնելու համար անգամ ռազմական լուծումների չի դիմի։ Հետաքրքրական է, որ այդ նույն ընթացքում պաշտոնական խորհրդակցության ժամանակ Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովն է հրաման տվել պահպանել զորքերի մարտունակությունը բարձր մակարդակի վրա, բարձրացնել զգոնությունը և պատրաստ լինել կանխարգելիչ միջոցներ ձեռնարկելու պայմանական սահմանին ռևանշիստական ուժերի բոլոր հնարավոր սադրանքների դեմ։ Ելույթում Փաշինյանն անդրադարձավ նաև նոյեմբերի 9-ի հայտարարությանը, անընդունելի համարեց երակողմ հայտարարության միայն մի կետը վերցնելն ու դրա վրա շեշտադրում անելը։ Ելույթից կարճ ժամանակ անց Բաքվից արձագանք եկավ մեղադրանք, որ Հայաստանն անտեսում է 9-րդ կետը։ Երակողմ հայտարարության 9-րդ կետում հստակ նշված է, թե ինչ պարտավորություններ ունի Հայաստանը հաղորդակցությունների բացման հարցում և ինչ ձևով է կազմակերպվելու տրանսպորտային հաղորդակցությունների նկատմամբ վերահսկողությունը։ Հայտարարություն մեղադրանքը Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Այխան Հաջիզադեն էր արել։ Ընդհանուր առմամբ, եթե խոսենք երակողմ հայտարարությունից բխող այլ պարտավորությունների խախտման Հայաստանի գործողությունների մասին, ապա նախ պետք է հիշել, որ Հայաստանն իր անօրինական զինված կազմավորումները դուրս չի բերել Ղարաբաղի շրջանից մինչև 2023 թվականը։ Ոչ ոք չի մոռացել, որ հայկական կողմը, որը բանավոր հայտարարեց Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման մասին, ապօրինի ռեժիմի քարոշչությունը իրականացրել Ադրբեջանի տարածքում, և որ Հայաստանի վարչապետը 2023 թվականի սեպտեմբերի 2-ին շնորհավորան ները փոխանցել այսպես կոչված անկախության վերաբերյալ։ Պարզվում է նաև առաջ չի գնում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցը, նույն հանդիպման խաղաղության խաչմերուկ միավորելով անվտանգությունն ու ժողովրդավարությունը խորագրով համաժողովի
Dotka, Turcia îmi caga că când vorosman bătse că ați sunne, haistani he tara beruțunne recar cavore luvera berial. Turcia îmi cas xalan calum vor haica când spiurca cam haica când spiurki dîr coroșume iegel cam menume xochin dot haistan Turcia tara beruțunne recar cavor man jana parin. Dait peșce, apatuz fele bazmitzes vor dait peșce. Rubinian nasat vor carevore ierku ierkerneri tara beruțunne recar cavorume mena ierku ierkerneri micev. Tigranui Kurginian, jamelere tvakan. Բաքուն եկարաձգել է գերեվարված Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Արայք Հարությունյանի, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանի, պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանի, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանի եւ մյուսների կալանքի ժամկետը։ Հարուսված քրեական գործի նախաքնությունը թեև ավարտվել է, սակայն նյութերը դեռ դատարան չեն ուղարկվել։ Սկսվել է քրեական գործի նյութերին ծանոթանալու փուլը։ Մեղադրանքները բավականին լուրջ են, դրանք անջատողականության մեջ պատմամշակութային հուշարձանների ոչնչացման վերաբերող մեղադրանքներ են ասել է Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը։ Ադրբեջանի բանակի գլխավոր շտաբի պետ Քերիմ Վելիևի Հայաստանում իրականացվող դիտորդական առաքելության առնչությամբ Եվրամիության հասցեին հնչեցրած քննադատությանն է արձագանքել Պիտեր Ստանոն։ Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության քաղաքականության գծով խոսնակ ընդգծելով, որ Բրյուսելը շարունակում է հավատարի մնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկարատև խաղաղության հաստատման ուղված բոլոր ջանքերին, նաեւ հավելել է, որ առաքելությունը պատրաստ է համագործակցել նաեւ Ադրբեջանի հետ։ Ադրբեջանի իշխանությունների դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին ամերիկացի կոնգրեսականների նամակը չի գրվել ԱՄՆ պետքարտուղարությունում եւ ԱՄՆ գործադիր իշխանությունն էլ չի վերահսկում կապիտոլիումի գործողությունները։ Բաքվում լրագրողների հետ զրույցում ԱՄՆ-ի հասցեին ուղված մեղադրանքներին, մասնավորապես ԱՄՆ-ի վարած հայամետ քաղաքականության պատասխան հայտարարել է կլիմական քաղաքականության հարցերով Միացյալ Նահանգների նախագահի ավագ խորհրդական Ջոն Պոտեստան։ Միևնույն ժամանակ խորհրդականը չի հստակ կեսել, թե որն է պաշտոնական Բաքվի դեմ պատժամիջոցներ սահմանելու պահանջի հարցում Վաշինգտոնի դիրքորոշումը։ Սպիտակ տան ներկայացուցիչը հավելել է, որ Ադրբեջանում մարդու իրավունքների թեման պարբերաբար քննարկվում է Վաշինգտոնի եւ Բաքվի միջև, այդ թվում դիվանագիտական գերատեսչությունների ղեկավարների մակարդակով։ Իսրայելը շարունակում է Հեզբոլայի դեմ պայքարը, թիրախավորելով շարժման ներկայացուցիչների տեղակայման վայրերը։ Իսրայելական ավիահարվածներից Լիբանանում շուրջ 2000 մարդ է մահացել, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հույս է հայտնել, որ Լիբանանը Գազայի ճակատագրին չի արժանանա։ Ամենուրեք ավերածություններ են եւ ձեր առջև Բեյրութն է, ոչ Գազան։ Հեզբոլային թիրախավորելու նպատակով Իսրայելը օրեր շարունակ ռմբակոծում է Լիբանանի մայրաքաղաքի հարավային շրջանները, որոնք շիական խմբավորման վերահսկողության ներքո են։ Իսրայելական ութուժը հարվածներ է հասցրել նաև Բեյրութի կենտրոնին, գրոհելով խիտ բնակեցված թաղամասերը, ինչի հետևանքով տասնյակ զոհեր են։ Տեղի ունեցածը փաստորեն Իսրայելի եւ Հեզբոլայի միջև հակամարտության նոր փուլն է եւ այն աստիճանաբար տեղափոխվում է Լիբանանի խորք։ Բազմաթիվ մարդիկ վճարում են աներևակայելի բարձր գին, սպանվել է ավելի քան 2000 հոգի, վիրավորների թիվը ավելի շատ է, 100 հազարավոր մարդիկ տեղահանվել։ Բայդենի վարչակազմը հայտարարել է, թե աշխատում է հրադադարի ուղղությամբ եւ չի ցանկանում, որ Լիբանանը արժանանա Գազայի ճակատագրին։ Միևնույն ժամանակ ԱՄՆ-ն գծել է, որ սատարում է Իսրայելին, չեզոքացնելու Իրանի աջակցությունը վայելող Հեզբոլայի ենթակառուցվածքները Լիբանանում։ Այդ նպատակները չեն հակասում միմյանց, ընդգծել է Սպիտակ տան մամլոք քարտուղար Քերին Ժան-Պիերը։ Լիբանանում իրականացվող գործողությունները թիրախային են, ուղիղ երկխոսության մեջ ենք Իսրայելի կառավարության հետ եւ այն կշարունակվի։ Իսրայելը 5-7-ի հայտարարել է, թե օթային հարվածների հետևանքով ոչնչացրել է Հեզբոլայի երկու առանցքային հրամանատարների, ու թեև Երուսաղեմից շարունակ հնչող հավաստիացումներին շատերը կասկածի տակ են առնում, որ իսրայելական գրոհները թիրախային են։ Բոլորն էլ համաձայն են, որ Բայդենի վարչակազմը ցանկանում է Իսրայելին ազատություն տալ թիրախավորելու Հեզբոլահը եւ թույլատրելու նրա կարողությունները, բայց խնդիրը այն է, որ դա նշանակում է անորոշ պատերազմ Լիբանանի դեմ, որն արդեն իսկ շոշափելի վնաս է հասցրել մեծականակ լիբանանցի խաղաղ բնակիչներին, տեղահանվել է Լիբանանի շուրջ 1 միլիոն բնակիչ։ Իսրայելը շարունակում է հարվածներ հասցնել Լիբանանին, զուգահեռաբար իսրայելական ուժային կարուսների ղեկավարները 5-7-ի քննարկել են նախորդ շաբաթ տեղի ունեցած իրանական հրթիռային հարձակմանը արձագանքելու հարցը։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը կոչ է արել Իսրայելին չգրոհել Իրանի նավթային օբյեկտները, հաշվի առնելով Պարսից ծոցի երկրների մտահոգությունը, թե այդ պարագայում իրենց նավթային ենթակառուցվածքները կարող են հայտնվել Թերանի աջակցությունը վայելող խմբերի հարվածի ներքո։
Israeli pashpanutyan nakharare khostatsel e vor irakan petutyan patasxanը կլինի մահաբեր եւ անսպասելի. Israel-ը ցույց տվեց, որ շատ հնարավորություններ ունի եւ կարող է օգտագործել ցանկացածը, ցույց տվեց, որ կարող է գործել ԱՄՆ-ի ցանկությունների դեմ։ Կարծում եմ, սեղանին բոլոր տարբերակներն են։ Նշենք, միաժամանակ արյունահեղությունը չի դադարում Գազայում։ Իսրայելական ուժերը թիրախավորել են մի դպրոց, որը նրանց ներկայացմամբ ծառայում էր որպես ապաստարան Համասի զինյալների համար։ Զոհվել է առնվազն 27 մարդ։ Ամերիկայից այն Վաշինգտոն։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է եւ կհանդիպենք քիչ անց։ Կիևում սկսել են քննարկել Ռուսաստանի հետ հակամարտությունը դադարեցնելու հնարավոր սցենարները։ Հայաստանում առաջին անգամ մասնավոր մեղադրանքով վարույթներ են գործարկվելու։ Գյումրիում կասեցվել է հանրային սննդի օբյեկտի արտադրական գործնեությունը։ Ցածր վարսատրության պատճառով մարզերում կա բժիշկների պակաս։ Դպրոց առանց գնահատականի միջև ուր կհասցնեն մոդայիկ դիտարկ ողջափորոշիչները։ Եվ հիասթափություն ու անորոշություն խաղողը այս տարի գուցե այդպես էլ թփերին մնա։ Շարունակում ենք թողարկումը։ ՆԱՏՕ-ի նորանշանակ գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն Sky News-ին տված հարցազրույցում ուշագրավ հայտարարություն է արել։ Դա նշել է, որ Դաշինքի երկրները չպետք է վախենան Վլադիմիր Պուտինի միջուկային զենքից։ Հաջորդ շաբաթ սկսվող ՆԱՏՕ-ի ամենամյա միջուկային զորավարժությունները հստակ ազդանշան են ուղարկում հակառակորդներին, որ մենք պատրաստ ենք արձագանքել ցանկացած սպառնալիքի։ Մենք ունենք այն ամենը, ինչ մեզ անդրաժեշտ է ՆԱՏՕ-ն ապահով և անվտանգ պահելու համար։ Մեզ երբեք չի վախեցնի ՆԱՏՕ-ից դուրս որևէ մեկը, հայտարարել է Ռյուտեն։ Գերմանական Spiegel հրատարակության տեղեկացմամբ Կիևում սկսել են քննարկել Ռուսաստանի հետ հակամարտությունը դադարեցնելու հնարավոր սցենարները, հղումանելով ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնային։ Spiegel-ը հրապարակել է, որ Ուկրաինայի իշխանությունները կարող են հրաժարվել կորցրած տարածքների վերադարձի հարցում իրենց կոչ դիրքորոշումից, որ գործարքը պետք է ձեռը տու լինի նաև Ռուսաստանին։ Վոլոդիմիր Զելենսկու հետ համատեղ մամուլի ասուլիսում Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հայտարարել է Ուկրաինային 1 միլիարդ 400 միլիոն եվրոյի ռազմական օգնություն տրամադրելու մտադրության մասին։ Գերմանիայի, Բելգիայի, Դանիայի և Նորվեգիայի կողմից հատկացվելիք օգնության շրջանակում Ուկրաինային են փոխանցվելու լրացուցիչ Իրիս Տեյ և Սկայնեքս հակաօդային պաշտպանության համակարգեր, մարտական անօթաչու թռչող սարքեր, ռադարներ, Գեպարդ հակաօդային պաշտպանության տանկեր, զրահատեխնիկա և հրետանային զինամթերք։ Խարդախության, գողության, համացանցի միջոցով հափշտակության և մի շարք այլ հանցագործությունների դեպքում դատախազությունը այսուհետև մտադիր է ձեռը պամնալ քրեական հետապնդում իրականացնելուց։ Հայաստանում առաջին անգամ մասնավոր մեղադրանքով վարույթներ են գործարկվելու։ Նախկինում դա անում էր նախաքննական մարմինը, որ նշված էր ապացույցներ ստանալու փորձաքննություններ նշանակելու պետական լուրջ լծակներով։ Արդարադատության նախարարությունը օրերս հայտարարեց Հայաստանում առաջին անգամ գործարկվող մասնավոր մեղադրանքներով վարույթների իրականացման մասին։ Դա կյանքի կոչելու համար առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարաններում դատավորների թվակազմը նախատեսում են ավելացնելու թով։ Սա նշանակում է, որ խարդախության, գողության, համացանցի միջոցով հափշտակության և մի շարք այլ հանցագործությունների դեպքում դատախազությունը ձեռնպահ է մնալու քրեական հետապնդում իրականացնելուց։ Հիմնական նպատակը մասնավոր մեղադրանքի վարույթների ներդրման է եղել, որպեսզի պետական մարմինները հնարավորինս ազատվեն են վիճակներից, երբ մարդը բողոք է ներկայացրել որևէ անձի դեմ ու հետո մասնավոր մեղադրանք լինելով պայմանավորված հնարավորություն ունեցել հրաժարվելու իր ներկայացրած բողոքից, բայց ինքը մյուս կողմից ունի հակակշիռ, ունենում ենք տուժողի իրավունքների ոտնահարում։ Տուժողը բաց այն, որ տուժում է անձագործությունից, նաև կրելու է ապացուցման բեռ, այսինքն ինքը իր ուժերով պետք է ապացուցի անձի կողմից իր նկատմամբ հանցանքի կատարման փաստը և համապատասխան ապացույցներով քրեական հայց ներկայացնի դատարան։ Նախկինում դա անում էր նախաքննական մարմինը, որն օժտված է բավականին լուրջ պետական լծակներով ստանալու ապացույցներ, նշանակելու փորձաքննություն։ Վկաների հայտնաբերում, արարքի փաստական նկարագրություն, դրան տրված իրավաբանական գնահատական, մեղադրական ճառ և այլն։ Այս ամենը դատարան պետք է ներկայացնի հենց տուժողը, եթե իհարկե ունի համապատասխան իրավաբանական գիտելիք, եթե ոչ ստիպված է լինելու վճարել փաստաբանական օգնություն ստանալու համար, որը հատկապես վերջին փոփոխությունից հետո ամեն վինել մաչելի չէ, հատկապես երբ դուժողներն են ստիպված լինելու հոգալ նաև վարույթային ծախսերը։ Այս բոլոր խնդիրները բաց են մնում քրեական օրենսգրքում, ստացվում է, որ պետությունը բեռնաթափում է նախաքննական մարմինը անձի հիմնարար իրավունքների հաշվին։ Ամենախնդրահարույցն այն է, որ այս բոլոր անգամ կրած
ծախսերը կարող են դժողին վերադարձվել, եթե ապացուցվի, որ այո, այդ անձին նկատմամբ կատարել է հանցագործություն։ Անկամ նախաքննական մարմինների կողմից շատ ժամանակ չէր հաջողվում ապացուցել այս կամ այն հանցանքի կատարումը անձի կողմից, որ մնաց սովորական անպաշտպան քաղաքացու կողմից։ Հատկանշական է, որ այս վարույթը բաղկացած է միայն դատական փուլից, բացառություն են կազմում միայն այն դեպքերը, երբ դժողին հայտնի չէ, թե ով է իրեն վնաս պատճառած ենթադրյալ անձը։ Այս դեպքում նա կարող է դիմել իրավապահներին, սակայն վերջիններիս պարտականությունը սահմանափակվում է բացառապես այդ անձին հայտնաբերելով։ Այս ամենից զատ մասնագետների համոզմամբ դատավորի 8 հաստիքը բավարար չի լինելու, հետևաբար դառնալու է արդարադատության նախարարության ձախողված հերթական ծրագիրը։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Գյուղական բնակավայրերի մեծ մասը զրկված է շտապօգնության ծառայությունից օգտվելու հնարավորությունից, պատճառը բժիշկների պակասն է, պատճառի պատճառը մարզային բժիշկների ցածր վարսատրությունը։ Եղել են դեպքեր, երբ կանչ սպասարկող շտապօգնության բրիգադի բժիշկներին նաև ծեծել են ուշտեղ հասնելու համար։ Օրեր առաջ Վանաձորի բնակչի համար կանչ ընդունելուց հետո շտապօգնությունը տեղ է ժամանել առանց բժշկի։ Պարզվում է, որ սա առաջին դեպքը չէ, պատահում են օրեր, երբ ընդհանրապես ոչ մի բժիշկ չի լինում։ Լինում են նաև այնպիսի օրեր, երբ 1-2 բժիշկ է լինում։ Մարզերում շտապօգնության հիմնական աշխատողները այլ բուժ հիմնարկներում աշխատող բժիշկներ, այսպես կոչված համատեղողներ են, որոնց աշխատանքը սկսվում է երեկոյան ժամը 6-ից, այսինքն կան բժշկական կենտրոններ, որոնք մինչև երեկոյան ժամը 6-ը ընդհանրապես բժիշկ չեն ունենում։ Պարզվում է, որ շտապօգնության հետ համագործակցող բժիշկները իրենք են ընտրում աշխատանքի գալու իրենց օրերը, ասում է առողջապահության ոլորտի փորձագետը, ով ինքն էլ երկար տարիներ աշխատել է շտապօգնության համակարգում։ Առաջիններից մեկը Վանաձորն է, որտեղ ակնառու է, որ արդեն իսկ չի բավարարում բժիշկների քանակը, նույնիսկ համատեղող բժիշկների, որպեսզի շտապօգնության կանչերը կատարեն բժշկական բրիգադայով, գնում են ֆերշերական բրիգադայով, որը իհարկե ռիսկային է, եւ ամեն գանգատներով դեպքերը չէ, որ կարելի է, որ առանց բժշկի գնան։ Ենթադրվում է, որ ֆելդշերը չի կարող հստակորեն ախտորոշել, իսկ դա նշանակում է, որ նա նորից բժիշկ պետք է կանչի, որը հավելյալ ծախս է ենթադրում, նշում է փորձագետը։ Նաև պարզաբանում, շտապօգնության ծառայությունը որպես կանոն բաղկացած է լինում մի քանի բրիգադից, կամ բրիգադներ, որոնցում նեղ մասնագետներ են ընդգրկված, օրինակ այդպիսիք են դիակային բրիգադները, այսինքն ըստ անհրաժեշտության է որոշվում, թե որ դեպքում որ բրիգադը պետք է գնա։ Հաշվի առնվում նաև կանչի հեռու կամ մոտիկ լինելու պարագան, լինում են նաև դեպքեր, երբ բուժքրոջ մասնակցությունը օրինակ տեղին չէ։ Օպերատիվ կառավարման կենտրոնից է որոշում կայացվում, թե որ բրիգադը պետք է կանչի գնա։ Փորձագետին հակադարձում է շտապօգնության ծառայության տնօրենը։ Այն, որ բժիշկների պակաս կա, առհասարակ, այդ միանշանակ, առավել ևս մարզերում դա հայտուն երևում է, որ բժիշկների պակաս կա։ Բայց այն, որ եթե բժիշկի կարիքը կա ռանգի միջոցով եւ բժիշկ չկա, որովհետեւ ու բժիշկը չի հասնում, նման խնդիր մենք չունենք։ Շտապօգնությունում աշխատանքը բավականին ռիսկային է։ Ըստ վիճակագրության, տարեկան մի քանի անգամ շտապօգնության բժիշկների վրա հարձակման դեպքեր են լինում։ Եղել են նաև մահացու ելքով դեպքեր, ասում է առողջապահության ոլորտի փորձագետը, ու բերում այլ երկրների, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպական մի շարք երկրների օրինակները, որտեղ կա կյանքի ապահովագրության փաթեթ։ Միջդեռ մեզ մոտ ապահովագրության փաթեթին փոխարինողը դրան անհամարժեք, ընդհանրապես մոտիվացիայի համար կիրառվող սոցփաթեթներն են։ Մարզերում աշխատելու գայթակղությունը նվազել է խիստ ցածր վարձատրության պատճառով։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Հանրային սննդի օբյեկտների արտադրական գործունեությունը սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ուշադրության կենտրոնում է։ Այս անգամ Գյումրին է հայտնվել տեսչական մարմնի տեսադաշտում, անցկացած ստուգման ընթացքում պարզվել է, որ արտադրական գործընթացները այստեղ իրականացվում են սննդամթերքի հիգիենային ներկայացվող սահմանված պահանջների խախտմամբ։ Գյումրիում կասեցվել է հանրային սննդի օբյեկտներից մեկի արտադրական գործունեությունը սննդի անվտանգության տեսչական մարմնի տեղեկացման պատճառը կենտրոնի տեսուչների ստուգումների արդյունքում տնտեսվարողի մոտ հայտնաբերված խախտումներն են։ Մասնավորապես պարզվել է, որ արտադրական գործընթացն այստեղ իրականացվել է սննդամթերքի հիգիենայի ներկայացվող սահմանված պահանջների խախտմամբ։ Սննդի կառույցը նախագծված եւ կառուցված չի եղել այնպես, որպեսզի կանխարգելվի անցանկալի բորբոսների առաջացումը, սննդամթերքի պատրաստման, մշակման եւ վերամշակման համար նախատեսված սննդի կառույցի հատակը հարթ չի եղել։ Գտնվել է ոչ նորոգ վիճակում, պատերի մակերևույթները գտնվել են ոչ նորոգ եւ մաքուր վիճակում։ Պատրաստված չեն եղել անջրանցիկ եւ չներծծող լվացվող նյութերից։ Առաստաղը չի ունեցել հարթ մակերես, կար մասնիկների թափվելու հնարավորություն։ ՍԱՏՄ-ից տեղեկացնում են, որ հայտնաբերված խախտումների վերացման համար սահմանվել է ժամկետ,
թերևս միակ դեպքը չէ։ Տեսչական մարմինը մեկ շաբաթվա ընթացքում նման մի քանի հրապարակում է կատարել, տեղեկացնելով, որ ղեկավարի որոշմամբ կասեցվել են այս կամ այն տնտեսվարողի գործունեությունը։ Սակայն սա դեռ բավարար չէ, պետք է հասկանալ նաև, թե այդ տնտեսվարողները ինչպես են նման պայմաններում գործունեություն իրականացնելու թույլտվություն ստացել։ Գործունեության թույլտվություն տվող համայնքապետարանը շատ ավելի քիչ լիազորություններ ունի սննդի անվտանգության ոլորտում և շատ քիչ չափորոշիչներով է առաջնորդվում թույլտվությունը տալիս։ Ընդհանրապես ստուգում է արդյոք տվյալ տարածքը անշարժ գույքը հանդիսանում է հասարակական նշանակության օբյեկտ, թե ոչ։ Արդյոք թույլտվություն հայցող անձը նշված տարածքի նկատմամբ ունի սեփականության կամ վարձակալության կամ անհատույց օգտագործման իրավունք, թե ոչ։ Իսկ նեղ կարգավորումներն ու վերահսկողությունը սննդի անվտանգության տեսչական մարմնի տիրույթում է, ասում է փաստաբանն ու տեղեկացնում, որ կասեցման դեպքում տնտեսվարողը գործունեությունը շարունակելու իրավունք չունի։ Սննդի անվտանգության փորձագետն էլ նկատում է նման պայմաններում տնտեսվարողը չի խուսափի նաև ժամկետնանցում կօգտագործելու գայթակղությունից։ Մենք ամեն տարի ունենում ենք խոնավորում հանրային սննդի կետեր, ինչը նշանակում է, որ դա պետք է լիներ ամենաբարձր ռիսկային ոլորտներից մեկը և որևէ ձեռնարկություն, որը որ չուներ վտանգի վերլուծության և հսկման կրիտիկական կետեր համակարգը ներդրված, չպետք է թույլատրեին գործունեությունը ծավալել, բայց հենց հիմա եթե դու գնաք ռեստորանների անգամ 10% այդ համակարգը չունի։ Փորձագետի համոզմամբ սննդի անվտանգության տեսչական մարմինը ինչ-ինչ պատճառներից ելնելով աչք է փակում այդ խնդիրների վրա և արժի ծառայություն մատուցում ըստ էության սպառողների առողջության հաշվին։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Հիասթափություն ու անորոշություն խաղողն այս տարի գուցե այդպես էլ թփերին մնա հայաստանցի խաղողորձները, հիմնական եկամուտ ինչպես հայտնի է ստանում են բերքը գործարաններին վաճառելուց։ Գյուղատնտեսական տարվա ընթացքում նրանք մեծ գումարներ են ծախսում այն հաշվարկով, որ աշնանը դրա դիմաց բավարար գումար կստանան, բայց գալիս է սեպտեմբեր-հոկտեմբեր ու փաստի առաջ են կանգնում։ Խաղողորձները նեղ սրտում են նշում են, որ շատերը արդեն հիասթափվել ու քանդել են այգիները, իսկ դա իրենց կյանքի գործն է։ Եվս մեկ շաբաթ ու քիչ ավելի և Հանրապետությունում տեխնիկական սորտի խաղողի մթերման գործընթացը կավարտվի։ Արարատյան դաշտում 1 կիլոգրամ տեխնիկական խաղողը մթերվել է 127-133 և 150 դրամով։ Գինը մեծ սորտերը մթերվեցին 150-180 դրամ։ Գինը իհարկե ոչ բավարար էր, անցյալ տարվա համար բարձրացավ, բայց բերքատվությունը ցածրացավ։ Գյուղացին խաղողագործը եկամուտը նորից չափով է, կամ 2 կոպեկ եկամուտ չնչիներով։ Տարին անբարենպաստ էր խաղողագործների համար ցրտահարություն, եղանակային անբարեհաճ պայմաններ։ Սա էր պատճառը, որ Հանրապետությունում անցած տարվա համեմատ ավելի քիչ խաղող արտադրվեց։ Անցած տարի ըստ վիճակագիրների մինչև 165,000 տոննա խաղող է արտադրվել։ Այս տարի հնարավոր է բերքը անցած տարվա հավաքածի կեսի չափ լինի։ Խաղողը որ քիչ էր, պատճառներից մեկը դառնան վաղ ցրտահարությունն է մեր վազի խաղողի առաջնային աչքերը փչացրեց, սա երկրորդական աչքերով դառնալ բերքատվությունը ցածր եղավ։ Խաղը քիչ է այս տարի, բայց դրա արտահանման ծավալները դեպի Ռուսաստան ու Վրաստան քարապատկվել են։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Դպրոց առանց գնահատականի, բայց 2 տնօրենով, միջև ուր կհասցնեն մոդայք չափորոշիչները, տրենդային դառնալու հավակնություն ունեցող նոր մոդելի համաձայն, այսուհետև չեն լինի նաև անբավարար գնահատականներ, ինչը նշանակում է, որ հաջորդ դասարան չփոխադրվելու, նույն դասարանում մնալու, կրթական ծրագիրը կրկնելու երբեմնի պրակտիկան այլևս չի գործելու։ Աշակերտին գնահատում ենք առանց գնահատման նոր համակարգից գլուխ հանելու։ Մանկավարժներն են դժգոհում նոր չափանիշներից, որոնցով պիտի որոշեն ինչ կամ այսպես ասած, որքան գիտեն աշակերտները։ Համակարգը կրթության նախարարությունը փուլային տարբերակով է դպրոցներ բերում՝ տարբեր դասարաններ, քիչ-քիչ, կամաց-կամաց։ Աշակերտին 4 չես կարող գնահատել, աշակերտը կարող է գրավորից ստան մեծ հաճար, բայց ընթացքում ինքը աշխատում է, սովորում է, մի երկու գնահատական բարձր է ստանում։ Ես վերջում ինչ որ ձևի հոգեբանորեն ուսուցիչը վեր է հանում աշակերտի ամբողջ կիսամյակին և ըստ այդմ ես տարվա մեջ ունեցած սովորելու չափանիշը գնահատական է։ Ձևավորող գնահատում ավանդական համակարգի փոփոխման առանցքային նորությունն է, այն նպատակ ունի ապահովել սովորողի տվյալ պահի անհատական ձեռքբերումների համեմատությունը հենց իր և ոչ թե դասընկերների ձեռքբերումների հետ։ Մանկավարժը նկատում է 2-3 գնահատականով արդյունք չի լինելու, սրաձայնը դեռ կիսամյակի ավարտին ենք լսելու։ Աշակերտը ուսանողը չի կարող գնահատվել կրթության մեջ 4 իրավաբանորեն գնահատվել չի կարող։ Սա իրավաբանություն չէ, որ կարմիր լույսի տակով անցած փաստ է, ուրեմն դու դուգանվում ես։
Գնահատման նոր համակարգը համաձայն կարգի առաջինը փորձարկեցին Տավուշի մարզային բոլոր դպրոցներում, ինչպես նաև Հանրապետության մյուս կրթօջախների միայն 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարաններում։ Մինչև 2026-27 ուստարին այն պետք է լինի բոլոր դասարանների գնահատման կարգը, կարդում ենք նախարարի հրամանում։ Մանկավարժն էլ պնդում է, Տավուշում այն գոհացնող արդյունքներ չի արձանագրել, անհասկանալի է գործընթացի շարունակականությունը, փորձադաշտի սահմանների ընդլայնումը։ Ի վերջո, որն է առանցքային խնդիրը, մանկավարժի նշած 4 իրավաբանորեն գնահատման։ Մոտիվացիան կորում է երեխաների մոտ, ամենօր գնահատական հետ կապված, երբ որ երեխան ամենօր գնահատվում է, երեխայի մոտ մոտիվացիա լրացուցի որպեսզի ինքը սովորի։ Մասնագետները միակարծիք են, այս համակարգի և դրա հնարավոր արդյունքների ապագան դեռևս անորոշ են։ Ի դեպ, մի շարք տարական դասարաններում գնահատման բացակայության մասին է նաև հիշեցնում փորձագետը, նշելով, որ այն տևական ժամանակ կպահանջի գտնելու հարցի պատասխանը, ճիշտ էր, թե ոչ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Արդեն երկրորդ անգամ New Mec հրատարակչությունը աշնան անցկացնում է ֆրանսիական բովանդակությամբ փառատոն Գոնկուրի մրցանակներ, մեկ դարյա պատմության մեջ առաջին անգամ պաշտոնապես եկել Հայաստան։ Մշակութային այս աննախադեպ իրադարձությունը հնարավոր է դարձել New Mec-ի, ֆրանսիական ինստիտուտի և ֆրանսիական համասանի համատեղ ջանքերով։ Գրքի ու մշակույթի տոն ֆրանսիական շնչով Երևանում մեկնարկել է Ֆրանկոֆեստ փառատոնը։ New Mec հրատարակչությունն այն անցկացնում է արդեն երկրորդ անգամ, սակայն Ֆրանկոֆեստ 2024-ն առանձնահատուկ է։ Փառատոնի շրջանակում Հայաստանը դառնում է ֆրանկոֆոն աշխարհի ամենահեղինակավոր գրական մրցանակաբաշխության, Գոնկուրի մասնաճյուղ և ազգային ժյուրի ունեցող 39-րդ երկիրը։ New Mec-ի համար սա նախ պարտավորություն է, որովհետև մենք որոշել ենք, որ պետք է թարգմանենք և հրատարակենք հայաստանյան ժյուրիի ընտրությունը և մեծ պատի, որովհետև մենք գործ ունենք աշխարհի 4 խոշոր գրական մրցանակներից մեկի հետ։ Գոնկուր մասնաճյուղերի ժյուրիները ֆրանկոֆոն ուսանողներ են։ Հայաստանից գրական ընտրություն առաջին անգամ կատարելու են Երևանի պետական, Բրյուսովի անվան պետական և Հայաստանում ֆրանսիական համալսարանի 31 ուսանողները։ Գոնկուրի հայաստանյան ընտրության մեկնարկի կապակցությամբ Երևան են ժամանել ֆրանսիական ժյուրիի անդամ Պասկալ Բրուկներն ու Գոնկուր ակադեմիայի գլխավոր պատվիրակ Ֆրանսուազ Ռոսինոն։ Թեև վաղ է խոսել այն մասին, թե ինչ ազդեցություն կունենա Գոնկուրի մուտքը Հայաստան, հատկապես հայ գրականության վրա, սակայն այստեղ հավաքված մարդկանց բազմությունը ինձ հուշում է, որ այդ ազդեցությունը մեծ է լինելու և ակնառու։ Ֆրանկոֆեստ 2024-ը, որը կազմակերպիչները Գոնկուրի Հայաստան մուտքով պատմական են համարում, այսուհետև անցկացնելու են յուրաքանչյուր տարվա թարգմանչած տոնին։ Այն ներառում է գրական երկխոսություններ, պանելային քննարկումներ ու կարևոր շնորհանդեսներ։ Այս տարի թվով 5 նոր գիրք են ՆյուՄեկն ավելացնում գրադարակում։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Լրահոս Արմենիա եթերում սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։